Երեք առաջին անգամ Հայաստանում, Արաբկիր բժշկական կենտրոնում, Բելարուս գործընկերների հետ կատարվել է լյարդի փոխպատվաստում երեխային կենդանի դոնորից։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նա հիշեցրել է, որ այս տարի նաև առաջին լյարդի փոխպատվաստումներ կատարվել մեծահասակին Աստղիկ ԲԿ-յում Ռուսաստանի գործընկերների հետ։ Նման բարդ վիրահատությունների կատարումը Հայաստանում խոսում է մեր բժշկության և բժշկագիտության զարգացման մասին, նշել է նախարարը։ Բելարուս գործընկերների հետ փոխպատվաստումային բժշկության շուրջ համագործակցության մասին ես պայմանավորվել էի Բելարուսի առողջապահության նախարարի հետ այս տարվա հունվար ամսին Մինսկ կատարած իմ պաշտոնական այցելության ժամանակ, որին հետևել էր լայնածավալ վերապատրաստման ծրագիր 11 հայ մասնագետների համար Մինսկում։ Դոնորի և ռեցիպիենտի վիճակը այս պահին բավարար է և համապատասխանում է հետվիրահատական նորմալ ընթացքին։ Առողջությունն եմ մաղթում նրանց, նշել է նախարարը։ Thank you.